Ժամանակակից տեխնոլոգիաների զարգացումը խթան հանդիսացավ մարդկության կյանքի կենցաղավարության առավել դյուրացմանը, սարքավորումներ, որոնք հնարավորություն են տալիս արտադրելու կենցաղի համար օգտագործվող իրեր։ Դրանցից մեկն էլ պլաստմասե շշերն են, որոնք հնարավորություն են տալիս պահելու կաթնամթերք, պահածոներ, կոմպոտներ, այլ ըմպելիքներ և ուտելիքներ։ Օրինակ, ջերմակայունած շշերը շատ ավելի արդյունավետություն կապահովեն հյութերի արտադրության ոլորտում, քանի որ երկար է պահում հյութի ջերմակայունությունը, վնասակար հավելումներ չի պահանջում պահպանման համար, վիտամիններն էլ չեն վնասվում, քանի որ շշալցումը ամենաբարձր ջերմաստիճանում է իրականացվում։ Ջերմակայուն շշերը արտադրական 3 փուլ են անցնում։ Սարքավորումը Չինաստանից է, սակայն մոլեկուլյար նոր կառուցվածքով տարա ստանալու համար կարևորը նոր տեխնոլոգիան է, որը կիրառել է նոր արարը։ Միայն շշի փչման սարքը 15 վայրկյանում 11 գործողություն է կատարում։ Դրա վառ օրինակներ են հանդիսանում հեղինակի կողմից կատարված փորձարկումները։ Եսեք Երման արդեն 90, այսինքն ինքը 85 աշչեն է նույնիսկ բավարար է տաք շշալցման ռեժիմում սա ապահովելու համար։ Հիմա նայեք, ես ես նույն բանը փորձեմ լցնեմ սովորական շշում, ասմեք ինչ կատարվեր սովորական շշերի։ Նորարարական այս կյուտը հնարավորություն կձեռնի առավել երկարատև պահպանել բնամթերքը։